Քննչական կոմիտեի համապատասխան քննիչների խումբը բաղկացած է 53 քննիչներից։ Այդ խումբը փաստացի գործում է 2025 թվականի հուլիս ամսից, եւ 53 քննիչներից բաղկացած քննչական խումբը դեռևս դատարանից խնդրում է, որ կարողանան կատարել նախաքննություն, իսկ այդ ընթացքում Սամվել Կարապետյանը լինի կալանավորված։ Սա ինքնին, այս նախադասությունը, այս երևույթը աբսուրդ է։ Ինքնին, միայն սա արդեն բավարար է արձանագրելու համար, որ մենք իրավաբանությունից դուրս ենք գործում։ Բայց առաջնային շեշտադրումը այս պահին ցանկանում ենք կատարել այն իրադարձությունների վրա, որը վերաբերում է Հայաստանի Հանրապետության Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատին։ Տեսեք ինչ տեղի ունեցավ։ 2025 թվականի նոյեմբերի 13-ին Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը մերժում է դատախազության կողմից ներկայացված բողոքը։ Այդ բողոքի մերժումը իրենից ենթադրում է մի իրավիճակ, որ փաստացի պահպանվում է միայն աբսուրդային կոչի դրվագը, այսինքն մեր ձևով կմասնակցենք Մայր Աթոռի պաշտպանությունը, նախադասությունը որպես կոչ որակելու իրավիճակ։ Իսկ տնտեսական բնույթի աբսուրդային մեղադրանքները հիմնավոր կասկած այդպես էլ չէին հաղթահարել։ Սա ինչ է նշանակում, որ Սամվել Կարապետյանը այլևս պետք է լիներ ազատության մեջ, երբ նոյեմբերի 18-ին կալանքի ժամկետը լրանում էր։ Գիտեք ինչի համար։ Քանի որ կոչի դրվագով ինքնին նախաքննության ժամկետը 5 ամիս է։ 5 ամիս։ Այն կարող է երկարաձգվել 1 ամսով, բացառիկ դեպքերում փորձաքննության նպատակով։ Իսկ 53 քննիչներից բաղկացած քննչական խումբը քանիցս արձանագրել է, որ նման անհրաժեշտություն չունի։ Ֆիքսեցինք նոյեմբերի 13 Վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի որոշում։ Ինչ է տեղի ունենում նույն օրը։ Քննիչի կողմից դեռ միջնորդություն չի ներկայացվել։ Երկարաձգման։ Նման միջնորդություն մուտք չէր արվել։ Ի դեպ, զանգվածային լրատվության միջոցների մեր որոշ գործընկերներ 2025 թվականի նոյեմբերի 12-ին հրապարակել էին տվյալ, որ իբրև քննիչի կողմից նման միջնորդություն ներկայացվել է։ Պաշտոնապես հայտնում եմ, որ չէր ներկայացվել։ Այստեղ ամենակարևոր հանգամանքը ո՞րն է։ Քննիչը ինչի չէր ներկայացնում, քանի որ քննիչը չի գիտեր ինչ միջնորդություն ներկայացնի։ Սա կարծում եմ, թե իմ համոզմունքն է, թե գործընկերներիս համոզմունքն է, թե ցանկացած ողջամիտ իրավաբանի։ Եթե ունես մի հատ կոչի դրվագ, որը ինքնին աբսուրդ է, ամեն գնով ստացել ես 5 ամիս կալանք, տնտեսական բնույթի մեղադրանքներ ունես, որոնք հիմնավոր կասկածի շեմ չեն հաղթահարել, հիմա ինչ պետք է անես։ Եվ ինչ է տեղի ունենում։ Նոյեմբերի 13-ին Վճռաբեկ դատարանը հրապարակում է որոշում։ Հրապարակում է որոշում ստվերային արդարադատության պայմաններում, որտեւ այդ որոշման հրապարակման մասին չենք իմացել մենք, չեք իմացել դուք, չեք իմացել, այսինքն որևէ ձև էլ չունեիք իմանալու։ Նույն ձև ոնց մենք։ Բայց դրա մասին գիտեր քննիչը։ Որտեղից գիտեր։ Որտեւ պատկերացրեք, քննիչը կարողանում է նոյեմբերի 13-ին ժամը տասնութ անց քսանյոթ մուտքագրի երկարաձգման միջնորդություն, հղումներ կատարի Վճռաբեկ դատարանի որոշումից, որը մենք չենք ստացել, ի դեպ, մինչ օրս չենք ստացել։ Կարողանում է կից ներկայացնել Վճռաբեկ դատարանի որոշումը դատարանին, որտեղ Վճռաբեկ դատարանը փորձ է կատարել ցույց տալու, որ տնտեսական բնույթի մեղադրանքներից մեկով իբրև կարող է լինել հիմնավոր կասկած։ Բայց Վճռաբեկ դատարանի որոշումը, ինչքան էլ այն այդքան անհրաժեշտ է եղել քննիչների համար, միևնույն է ուշացած է։ Դրան առանձին կանդրադառնանք։ Բայց պատկերացրեք, Վճռաբեկ դատարանի պրակտիկան ուսումնասիրենք, հա, հասկանալու համար։ Եղել է դեպք, որ Վճռաբեկ դատարանը մոտ 20 օրվա ընթացքում վարույթ ընդունի դատախազության բողոքը եւ որոշում կայացնի։ Եղել է Հայաստանի Հանրապետության պատմության մեջ նման դեպք։ Ես ձեզ հրապարակում եմ վերջին, կարծես 12, նույնիսկ 15 ամսվա վիճակագրություն հենց նույն Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի։ Ես կներկայացնեմ վարույթ ընդունելու օր, որոշման հրապարակման օր։ Օրինակ, ապրիլի 4-ին Վարույթ է ընդունում Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատը գլխավոր դատախազի ներկայացրած բողոքը հենց տիկին Աննա Վարդապետյանի, որը վերաբերում է 33 դրվագ ենթադրյալ հանցանքի, որտեղ, ի դեպ, դատարանները կալանքը չէին կիրառել։ Վճռաբեկ դատարանը ապրիլին ընդունում է վարույթ, որոշումը կայացնում է նոյեմբերի 6-ին 2025 թվականի, որով արձանագրում է, որ կարելի էր եւ կալանքը չկիրառել, դե ի վերջո գլխավոր դատախազն էր բողոք տարել, դա կանխատեսելի զարգացումներ են ժողովրդավարության բաստիոնում, բայց նաեւ արձանագրում է, որ այդ գործը արդեն դատարան են ուղարկել եւ ակտուալ չէ։ Ժամանակագրային, այսպես ասած, հատվածը ֆիքսեցիք։ Շարունակություն։ 2024 թվականի ապրիլի 23-ին, 24 թվականի ապրիլի 23-ին Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատը վարույթ է ընդունում գլխավոր դատախազի բողոքը, որոշումը կայացնում է 2025 թվականի մարտի 10-ին։ Մեկ այլ դեպքով 2024 թվականի մայիսի 22-ին ընդունվում է վարույթ, որոշումը ընդունվում է 2025 թվականի մարտի 10-ին։ Մեկ այլ դեպքով 2024 թվականի դեկտեմբերի 11-ին վարույթ է ընդունվում, որոշումը հրապարակվում է 2025 թվականի ապրիլի 17-ին։ Մեկ այլ դեպքով վարույթ է ընդունվում 2024 թվականի հոկտեմբերի 30-ին, որոշումը կայացվում է 2025 թվականի նոյեմբերի 13-ին։ Մեկ այլ դեպքով վարույթ է ընդունվում 2024 թվականի հոկտեմբերի 21-ին, իսկ որոշումը հրապարակվում է 2025 թվականի հոկտեմբերի 23-ին։ Ես ունեմ առաջարկ, խնդրում եմ օգնել ինձ այս հարցում։ Ես առաջարկում եմ, որ Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի դատավորների գործողությունների վերաբերյալ Սամվել Կարապետյանի դեպքով, որտեղ մենք արձանագրեցինք, չէ, ստացվում է միջինացված, ողջամիտ իրականության մեջ հնարավոր չէր պատկերացնել այսքան արագ որոշման կայացում, պետք է դիմենք Գինեսի ռեկորդների գրքին, այսինքն համապատասխան հանձնաժողովին, եւ կարծում եմ դա կլինի արդար։ Ի վերջո, ինչի՞ չպետք է գնահատել նման վարքագիծը։ Սա իսկապես Գինեսի ռեկորդների գրքում գրվելու տվյալ է։ Ի դեպ, ինձ թվում է, եթե չեմ սխալվում, Գինեսի ռեկորդների գրքում կա հատուկ առանձին մի բաժին տիեզերքի վերաբերյալ։ Օրինակ, հենց սա կարող է գրվել այդտեղ, որտեղ սա տիեզերական արագություն է։ Իսկապես սա նույնիսկ լույսի, ձայնի արագությունը գերազանցող վարքագիծ է Վճռաբեկ դատարանի կողմից։ Ի դեպ, կարծում եմ, Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի այս գործողությունները Գինեսի ռեկորդի, ես պարզապես մինչ ասուլիսը փորձում էի ուսումնասիրել, օրինակ, կա մի անձ, կարծես ԱՄՆ քաղաքացի, Ֆարմենը, որը փորի վրա ձմերուկ է կարում կտրել եւ դա կարողացել է անել կայծակնային արագությամբ, իր հետ կարող է մրցել նաեւ այս որոշումը։ Բայց հիմա, եթե ավելի փորձում ենք բովանդակային նայել, ինչի համար այս ամենը տեղի ունեցավ։ Զուտ նրա համար, որ քննիչը միջնորդություն ներկայացնի։ Հասկանում եք, Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատ, սահմանադրական մարմին, արդարադատության տեսանկյունից բարձրագույն ատյան, որին կարողանում են փաստացի օգտագործել միջնորդություն ներկայացնելու նպատակով։ Այսինքն, նայեք, կարող էր, չէ՞, Վճռաբեկ դատարանը այս որոշումը էլի կայծակնային արագությամբ, էլի մեկ ամսից շուտ, հա՞։ Օրինակ, ընդուներ նոյեմբերի 22-ին։ Կարար դա լիներ, կարար, չէ՞։ Հիմա ես ուզում եմ դիմել մեր իրավաբան, փաստաբան գործընկերներին։ Դուք տեսել եք դեպք, որ օրինակ Վճռաբեկ դատարանը որոշման հրապարակման օր նշի, իսկ մենք ստացել ենք նման նամակ, որը նաև հրապարակել էի երեկ, որ օրինակ նշվում է, որ դատական ակտի հրապարակման օրը նոյեմբերի 13-ն է, եւ հենց այդ օրը ձեզ տրամադրվի Վճռաբեկ դատարանի որոշումը։ Ի դեպ, Վճռաբեկ դատարանի որոշումների առձեռն տրամադրման կառուցակարգ չկա։ Մեզ դրա համար Վճռաբեկ դատարանի համապատասխան դատավորի օգնականը տեղեկացնում է, որ որոշումը, որ ընդունվի, մեզ կուղարկվի ողջամիտ ժամկետում, կուղարկվի, ոչ թե եկեք ստացեք, եւ սահմանված կարգով կհրապարակվի դատական իշխանության կայքէջում։ Էս ոնց է ստացվում, որ մեզ չեն ուղարկում, որտեւ մեզ երեկ ուղարկել են այս որոշումը, այսինքն որոշում էլ չէ, գրություն։ Գրություն նրա մասին, որ հարգելի պաշտպաններ, իմացեք, նոյեմբերի 13-ին որոշում է հրապարակվելու։ Սա մեզ ուղարկել են նոյեմբերի 13-ին։ թվագրված նոյեմբերի 12, ստացել ենք նոյեմբերի 14-ին, բայց քննիչը կարողացել է ստանալ նոյեմբերի 13-ին։ Սա, հարգելի գործընկերներ, ստվերային արդարադատության լույս սփռումն է, որտեւ այլընտրանք չունեին, ի վերջո սա բացահայտվելու էր։ Բայց երբ նժարին դնում ես մի հատ կալանքի միջնորդություն ու վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատ, իսկապես մեր գործընկերներից Ռուբեն Հակոբյան այս պահին ներկա չէ հարգելի պատճառով, բայց հետաքրքիր հանգամանք էր նշել, որ շատերը խոսում էին, որ Հայաստանի Հանրապետությունը, իհարկե շատերը ասելով բացառապես օրվա իշխանությունները, հանդիսանում է ժողովրդավարության բաստիոն, չէ՞։ Օրինակ, մեր գործընկերը առաջարկում էր օգտագործել ժողովրդավարության բաստիլ ձևակերպումը։ Ի դեպ, ես նաև կառաջարկեի դիտարկել ոչ թե ժողովրդավարության բաստիոն։ Բաստիոնը դրական բառ է, բայց պատկերացրեք օգտագործենք բռնատիրական բաստիոն։ Բռնատիրական բաստիոն։ Ի դեպ, հետաքրքիր մի բան ասեմ ձեզ, իսկապես հետաքրքիր է, կալանքների շատ լինելը բռնատիրական երկրի հետ համեմատել, այսինքն որ ինքնին երևույթ է, որ եթե կալանքները շատ են, դա բռնատիրական երկրի, ի դեպ ոչ թե ավտորիտար, այլ հենց բռնատիրական երկիր ձևակերպումն եմ օգտագործում, կարող եք համացանցում հնարավորության դեպքում նայել, օգտագործվել է Հայաստանի Հանրապետության բարձրաստիճան պաշտոնյաներից մեկի կողմից 2024 թվականի հոկտեմբերի 23-ին։ Այս պահին չեմ ասի ում կողմից, բայց կխնդրեմ, որ դուք նայեք։ Նշված պաշտոնատար անձը հրապարակավ ասում է, որ մենք ներդրել ենք տնային կալանքը որպես խափանման միջոց, որտեւ ժողովրդավարական բարեփոխումները դա են պահանջում։ Հակառակը բռնատիրական երկրի դրսևորում է։ Մենք ի վերջո պետք է հասկանանք, որ այդպես չպետք է լինի։ Այսենց մտքեր էին արձանագրվել։ Սամվել Կարապետյանի դեպքում 5 ամիս է միայն կալանքն է գործում։ Որ հարցնեք ինչի համար, ինչ հիմքով, ինչ պատճառաբանություններով։ Այդ պատճառաբանությունները ուղղակի նայեք Գինեսի ռեկորդների գրքում, օրինակ, Վճռաբեկ դատարանի գործողությունների տեսանկյունից։ Այստեղ ես ողջամտություն չեմ տեսնում։ Սահմանադրական դատարանը օգոստոս-սեպտեմբեր ամիսների ընթացքում երկու որոշում է ընդունում, որով ընդգծում է անձի ազատության կանխավարկածը։ Այսինքն, որ չի կարելի մարդուն կալանավորել, ուղղակի կալանավորելու համար։ Այն պետք է լինի բացառիկ միջոց, պետք է դրա համար բոլոր այլ միջոցները սպառված լինեն։ Բայց մենք տեսնում ենք, որ այդ ամենը չի գործում։ Հարգելի գործընկերներ, սա ծայրահեղ վտանգավոր ժխտողականության ճանապարհ է։ Սա իրավական նիհիլիզմի ճանապարհ է։ Մեր կողմից ներկայացված վճռաբեկ բողոքները մենք գործընկերներով քննարկել ենք։ Մենք հենց նախաքննական գաղտնիքի այս աբսուրդային սահմանափակումները վերջանան, որը մենք էլ ենք, չէ, պնդում, որ եկեք վերջ տանք այս նախաքննական գաղտնիքին։ Մենք հրապարակելու ենք մեր ներկայացրած վճռաբեկ բողոքը եւ թող դատախազությունն էլ հրապարակի իրենց ներկայացրած բողոքը։ Եւ ուղղակի թող ցանկացած անաչառ դիտորդ ասի, որ մի բողոքը պետք է ընդունվեր վարույթ։ Գլխավոր դատախազության բողոքը, թե մեր կողմից ներկայացված բողոքը։ Վարույթ է ընդունվում գլխավոր դատախազի տեղակալի ներկայացրած բողոքը եւ 20 օրյա ժամկետում որոշում է ընդունվում։ Հենց այն օրը, որ քննիչը կարողանա միջնորդություն ներկայացնի։ Այստեղ էլ է հետաքրքիր հանգամանք։ Քննիչը ըստ քննչական կոմիտեի նախագահի հրամանի ժամկետի լրանալուց 7 օր շուտ պետք է ներկայացնի միջնորդությունը։ Այս անգամ այդպես չեղավ։ Այսինքն քննիչը ինչին էր սպասում։ Ինչին էր սպասում։ Այսինքն այս ինչ համոզմունքներ, այս ինչ կանխավարկածներ են գործում։ Եւ ներկայացնում է նոյեմբերի 13-ին, որը քրեական դատավարության օրենսգրքով վերջնաժամկետն էր միջնորդություն ներկայացնելու։ Բայց անպայման միջնորդության մեջ պետք է հնարավորություն ունենար ցիտելու վճռաբեկ դատարանին։ Բայց դա միայն ինքը ունի։ Այդ հնարավորությունը վերապահված է միայն քննչական մարմիններին։ Սամվել Կարապետյանին վերաբերող վճռաբեկ դատարանի որոշում, բայց Սամվել Կարապետյանի պաշտպանական խումբը դա չի ստանում։ Դա ստանում է քննիչը։ Թե ինչ ճանապարհով գաղափար չունենք։ Ի դեպ, մի հանգամանք էլ եմ ուզում նշել եւ խոսքը փոխանցեմ գործընկերներիս։ Վճռաբեկ դատարանը ունի 4 պալատ։ Հակակոռուպցիոն պալատն էր, որ այս գործը քննում էր եւ ռեկորդը սահմանեց։ Վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի նախագահը նախկինում փաստաբանական գործունեությամբ զբաղված Դավթյան Արտուրն է։ Բայց փաստաբանական գործունեությանը մեկ այլ իրադարձություն էր հաջորդել։ Ինքը քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ էր։ Երկրորդ հանգամանք։ Սահմանադրությունը ասում է, որ վճռաբեկ դատարանը ունի երկու կարևորագույն լիազորություն. ապահովել միատեսակ պրակտիկա, այսինքն նախադեպեր ընդունել, որ ընդհանրապես պետք է այսպես մեկնաբանվի դրույթը, որ քննիչները պետք է ունենան այսպիսի պարտականություններ իրավունքները օրինակ հարգելու համար, որտեղ վճռաբեկ դատարանը իրավունքի դատարան է։ Ինչի համար եմ այս պնդումը կատարում, որտեղ սահմանադիրը երկրորդ լիազորությունը, որ նախատեսել է վճռաբեկ դատարանի համար, կոչվում է հիմնարար իրավունքների եւ ազատությունների խախտումների վերացում։ Հիմա ինձ մեկը կարող է ասել, վճռաբեկ դատարանը գլխավոր դատախազի տեղակալի բողոքը ընդունելով վարույթ, 20 օրյա ժամկետում որոշում ընդունելով, միատեսակ պրակտիկա էր ապահովում, թե հիմնարար իրավունքների խախտումներն էր վերացնում։ Մենք ներկայացրել էինք մեր բողոքում հիմնարար իրավունքների խախտումների վերացման խնդրանք։ Ի դեպ, հիմքն էլ օգտագործել էինք վճռաբեկ դատարանի միատեսակ պրակտիկա ապահովելուն ուղղված հենց վճռաբեկ դատարանի հակակոռուպցիոն պալատի որոշումը։ Այսինքն մենք խնդրում էինք, որ վճռաբեկ դատարան ձեր իսկ կողմից ընդունված որոշումը քննիչները, դատախազները, դատավորները չեն հարգում։ Եկեք պաշտպանեք ձեր իսկ որոշումը։ Վճռաբեկ դատարանը դա վարույթ չի ընդունում։ Այս որոշմամբ հիմա միատեսակ պրակտիկա էիք ապահովում, թե հիմնարար իրավունքների խախտումների վերացում էիք ապահովում։ Ի դեպ, հստակ ասեմ, ոչ այնա, ոչ մյուսն ա, որտեղ արդյունքում վճռաբեկ դատարանը մերժել է գլխավոր դատախազի տեղակալի բողոքը, որտեղ դա վաղեմությունը անցած դատական ակտի վերաբերյալ է։ Օգոստոսի 15-ի դատական ակտի վերաբերյալ որոշում են կայացնում։ Բայց դուք նայեք, ինչքան կարևոր էր իրենց համար, որ նոյեմբերի 13-ին անպայման պետք է հրապարակվի, որը վերջին օրն է կալանքի երկարաձգման միջնորդության ներկայացման եւ այլ եւ այլ։ Այն, որ այս գործում քաղաքական հետապնդման բաղադրիչը անհերքելի է, անվիճելի է, մրցակցությունից դուրս է, կարծում եմ բոլորի համար ակնհայտ է։ Մենք պարզապես հերթական տվյալներն ենք դրա վերաբերյալ արձանագրում։ Ի դեպ, բայց նույն նոյեմբերի 13-ին վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանը իր որոշմամբ արդեն իսկ այնպիսի դիրքորոշում է ներկայացրել, որը պարտադիր է թե քննիչի, թե դատախազի, թե դատարանների համար, որտեղ այդ որոշումը բեկանված չէ։ Իսկ ըստ այդ որոշման կալանքը չի կարող այլևս երկարաձգվել։ Ես հենց նման կատեգորիկ դատողություն էլ կանեմ։ Այն պատճառաբանությունները, որոնք համադրվում են եւ վերլուծվում են, եւ այն միջնորդությունը, որը մենք արդեն իսկ ուսումնասիրել ենք քննիչի կողմից ներկայացված, հնարավորություն չի տալիս նվազագույն իրավական պետության պայմաններում կալանքի երկարաձգման։ Սա է իրավիճակը։